cine wow. Oriunde. Nici pe Sfeți Mecălari, nici Aistării. Și Anda, Vents nu le-s expun. Ինչու երեբունից դե այդպես երեբունի Երևան, հա 2800 տարեկան մեր քաղաքը որոշեցինք սկսել երեբունի համայնքից, երեբունի վարչական շրջանից։ Շատ հետաքրքիր ստացվեց, 12 օր ունենք եւ 12 վարչական շրջան, ամեն օրը նվիրելու ենք մեկ վարչական շրջանին, ամբողջ օրը լինելու ենք բակ-բակ գնալու ենք, դռնե-դուր հանդիպելու ենք բնակիչների հետ, խոսելու ենք, զրուցելու ենք, լսելու ենք իրենց խնդիրները, այնուհետև ամեն օրվա վերջում ավարտելու ենք հանրահավաքով, պատասխանելու ենք իրենց հարցերին, ներկայացնելու ենք մեր ծրագիրը եւ զրույց ենք ունենալու։ Տեսեք, նախորդ անգամ, երբ Ելք Դաշինքը Քարոզարշավ էր անցկացնում, հետաքրքիր մոտեցումներով էր առաջնորդվում, տանիքներ եւ այլն, դուք ունեք ինչ-որ առանձնահատուկ քայլեր, որ ծրագրել եք ու այս ընթացքում կտեսնեք։ Դա երևի իմպրովիզացիայի պես է լինելու, առայժմ միայն որոշված է, որ պետք է ամբողջ Երևանով ոդկով քայլենք, հանդիպենք բնակիչների հետ։ Վստահեմ, ոդկով քայլելու շատ հետաքրքիր բաներ է լինելու, ընթացքում կտեսնենք։ Քան որ առաջին օրն է, բարև ձեզ, ձեր ուղերձը ո՞րն է Երևանցիներին, ինչ եք ուզելու ասեք։ Ես առաջին եւ ամենակարևոր ուղերձը, որ մենք սեպտեմբերի 23-ին ունենալու ենք պատմական օր։ Այդ օրը ունենալու ենք ազատ, անկախ թափանցիկ ընտրություններ։ Այսօրվա մենք սпасել ենք տասնյակ տարիներ եւ այսօրը եկել է։ Եվ մենք մեր երևանցիները, հայ ժողովուրդը պետք է իրացնի իրավունքը եւ ինքը ընտրի իր իշխանություններին։ Հայ ժողովուրդն է ընտրում եւ որոշում իր ապագան եւ երևանցիներն են որոշելու Երևանի ապագան։ Սա ամենակարևոր մեսիջն է, որը մենք տալու ենք եւ որը ամսի 23-ին սեպտեմբերին մենք բոլորս իրացնելու ենք։ Այո, բայց պիտի համոզեք, որ ձեզ ընտրեն։ Այդ մասով ինչ եք ասելու։ Համոզելու եմ։ Ամեն ինչ անելու եմ, որ համոզեմ։ Պարոն Մարության, թեև դուք այսպես դրական տրամադրվածությամբ եք սկսում, բոլոր ուժերն են այդ տրամադրվածությամբ, բայց արդեն իսկ կան խոսակցություններ ընտրակաշարքների եւ այլնի մասին։ Դուք խոսում եք պատմական ընտրությունների մասին, ինչ է կարծում նաեւոր է նման դեպքերով այնուհանդերձ ինչ որ ստվերվի կամ ինչ որ ուժեր գտնվեն, որ տենց այդպիսի փորձան։ Ես հուսով եմ, որ մեր այս հեղափոխությունից հետո այդպիսի ուժեր չեն գտնվի կամ համենայնիպես մարդիկ, հա, այսպես ասեմ, որոնք այլևս այդպես չեն մտա։ Եթե որոշ մարդիկ փորձեն այնուամենայնիվ այդ ճանապարհով գնալ, վստահ եմ, որ մեր իրավապահ մարմինները շատ կտրուկ գործողություններով դա կանխեն եւ նաեւ իրենք էլ թող մտածեն, թե այդ կաշակ տվողները, թե կաշակ վերցնողները, որ երկու կողմն էլ պատժվում են եւ բացի դրանից, որ պատժում են իրավապահունեն, ինձ թվում է այսքանից հետո ինչին մենք հասանք, ինչին հասավ մեր ժողովուրդը, ուղղակի դա ոչ թե ապօրինի է, երևի ինչ որ բարոյական նաեւ օրենքների զուրկ է այսպիսի բաներ անել։ Պատրաստ եք այսօր պատասխանել ամենասուր հարցադրումներին, բնակիչների, նրանց ուզող խնդիրների խոստումներ տալ, ինչ մտադրություն։ Այո, այո, եւ պատրաստ ենք, եւ պատրաստ ենք լսել, եւ մեր հենց գլխավոր այս քալարշավի հենց գլխավոր մասն էլ այդ այն է լինելու, որ մենք լսենք խնդիրները, որ հետո պետք է այնուհետեւ մենք պետք է լուծենք այս խնդիրները։ Պարոն Մարչյան, այնուամենայնիվ եթե բարի ձեզ։ Բարի ձեզ։ Տղա սլոկը տոփային մեծ թարքի թարքի դա նիանին էլ ասում եմ համար եմ գրելի բանաստեղծությունը խնդրեմ աստված քեզ այդ բալի այդ բրունցքը դառնա 100000 միան նկարեք ամբողջ քաղաքապետարանի շարքայինը ձեր հետ է ձեր հետ է հա Ամիտիկ Իսահակյանի գրադարանը ձեր հետ է բոլորը որոնք կբարել կհամբուրեք մեկ բրոնզկիպես, մեկ մարդուպես գնում ենք ընտրությունները, վերջապես մեր ուզած ընտրությունները։ Չեք ուզում, որ առաջինը անի, որպես քաղաքապետ Պարոն Մարտիրոսյան։ Այդ տրանսպորտի վիճակը շատ վատ է, դռները ջարդած, մեզ պտին գնեի Սատկեի, 75 տարեկան կին եմ։ Չէ, լուծելու ենք, դա մեզ համար ամենաառաջնային առաջնա, իրոք ամենաառաջնա։ Բարձացնելուս ես տեսա դուք ինչպես պայքարեցի, ներնեմ քեզ տղաս, էլի կանեք ամեն ինչ։ Ամեն ինչ անելու ենք վստահ եղեք, հենց դրա համար էլ գալիս եմ։ Երևանը սա չէ։ Քանդեցին արևիտ մատով։ Ոչինչ։ Ոչինչ։ Հետ ենք վերցնում։ Այդ կոբրաներին պիտի լարի ինքը։ Հետ ենք վերցնում։ Սերժին ու Քոչարյանին թաղեմ իրանցը, իրանց ընտանիքներով գերեզման։ Լավ, լավ, եկեք։ Ուրիշ Պարոն Մարության, մեր հարցը հարգելի ժողովուրդ, ես ներկայացնում եմ Երևանի հանրակացարան, դե ոչ մեկի չի առաջնորդել, խղճի խայթով մեծ ասակին եմ, ունեմ մեկ երիտասարդ տղա, որը չի կարողանում 16 քառակուսի մեջ
չի կարողանում ընտանիք կազմել, 27 տարեկան տղա է, ես հաշվանդա մայր եմ, պայքարեմ հանուն ինչի, բոլոր ընտրությունների ժամանակ գալիս էին, սեղանը կթում ուտում խմում, մարդկան ձայները վերցնում ու գնում են, ով ա եկել, թող մեկը մտի հիմա հանրակացանի հայաց ու ասի, որ ես եկել եմ ձայն խնդրելու, բոլը հանրակացանի տեղը չգիտի, անկեղծորեն, եւ ինչու պետք ա, ես պետք ասեմ բացացի մի հատ չենքը, դրսից մի նայի, ներսից, տեսեք ներսում ինչ ա կատարվում, կներեք, մեկը չի կարում իր ընտանիքում բացաձայնի, մեկը չի կարողանում, 6-8-10 մարդիկ են ապրում, եթե այդքան լավ տղաներ են, բները հաստատրել են, ռեստորաններ, կներեք, կադինոներ, բարեր, գիշերային ակումբներ են սարքում, թող մի հատ էլիտար շենք չի, հասարակ 4-հարկանի շենք սարքեն 2-3 հատ, բնակիչին տանեն, այս տեր մորը, որ մի հատ երեխա պահեց տանջանքում մեծացրի, մյուսները տասած, չի կարող որ ամուսնացին տանի կազմի, այսօր կամ բաղը չկա, իմ նման միլիոնավորներ են, ես խոսում եմ ամբողջ հանրապետության, իմ նման մայրերի, անունից, շատ ներողություն եմ խնդրում բոլորին, լրագրողներ, պաստոն չեմ ուզում, կրթված տղա ունեմ, բայց իմ տղան այսօր կանգնած տաշիրպիտա, 18 ժամ ինչ գումարով աշխատում ինքը, կարող եք ասել, 1500 դրամ էլ տրանսպորտի փողա տալի գիշեր տակտում, կարող եք ասել, այդ բոլոր պրոբլեմա, մենք ես միջալոց մանկաբարձ եմ, իմ միջալոց չեմ խոսում, ես ղուրբան եմ եղել իմ Նիկոլին, փառք իմ Նիկոլին են, տավճկի հողը չեմ փոխի ամենա օլիգարխի են հաստաբզի հետ, ճանչիդ մերնեմ աստված քեզ հետ, բրոդ, բրոնդ, հայ ժողովուրդ, ուրիշ ոչ մի բան, արդարություն, ես պաշտոն չեմ ուզում։ Պարոն Մարտյան, ամեն դեպքում եթե… Պարոն Մարտյան, ամեն դեպքում եթե ԿՊ-ին չհաջողվի մեծամասնություն կազմել, դուք պատրաստ եք որպես ավական ու անդամ ձեր գործունեությունը ծավալել կամ… Հա, ԿՊ-ը չի, իմ քայլը դաշինքն է, եւ դա շատ կարեւոր է, որ մենք այդ մեսիջը տալիս ենք, որովհետեւ իմ քայլը դաշինքը սա որպես շարունակությունը հեղափոխության, այստեղ ոչ միայն ԿՊ-ն է, այստեղ բոլոր այն մարդիկ են, որոնք տարիներով մասնակցել են, տարիներով պայքարել են թե Հայաստանի համար, թե Երևանի համար, բարձր պրոֆեսիոնալ մարդիկ են, և բոլորն էլ մտահոգված են Երևանով, դա շատ կարևոր է, եկեք սա ֆիքսենք, որ միայն կուսակցական չի, այլ ամբողջ սպեկտրն է ներկայացված, այո, ինձ համար մենք գնում ենք միևնույն է Երևանի խնդիրները լուծելու, որ ֆորմատով է լինելու, ինձ համար կարևոր չի, դուք գիտեք ես ընդհանրապես քաղաքականության մեջ չէի և նորից այդ խնդիրներով զբաղվում էի, ինձ համար ֆորմատը կարևոր չի, եթե այսօր հնարավորություն կա ավելի լայն ֆորմատով մասնակցել, ես այդ հնարավորությունը օգտագործում եմ, որովհետև միշտ խոսալը հեշտ է, ասել է գիտեք ես սենց չէ, սենց չէ, սենց չէ, սենց չի, բայց մի պահ է գալիս, երբ դու կարող ես վերցնել այս երբ հնարավորություն կա վերցնելու քո վրա պատասխանատվություն, այդ պահին դու պետք է վերցնես, եթե չվերցնես նշանակում է այս ամինը քո խոսածած անիմաստ էր, ուղղակի խոսում ես, միշտ ասում խոսալը հեշտ է, անելը դժվար, բայց մենք անելու ենք։ Պարոն Մարտյան, բազմաթիվ հետաքննություններ են եղել այս տարիներին, դու գիտեք որ մտնելով քաղաքապետան հնարավոր է կոռուպցիոն մի սխեմայի բախվեք, մի բուրգի բախվեք։ Ես գրեթե համոզված եմ, որ այդպիսի բաներ լինելու է, դե հենց դրա համար էլ գալիս ենք, որ այս սխեմաները քանդենք, ամեն ինչ պարզեցնենք, դարձնենք թափանցիկ և արդեն գնանք առաջ։ Սա ամենակարևոր մեր գործառույթներից մեկն է լինելու, որ մեր գործը սկզբից մինչև վերջ լինելու է թափանցիկ, մարդիկ տեսնելու են ինչ է արվում, ոնց է արվում ամեն լուման քաղաքապետարանի, որ նախագծին է գնում, այդ նախագծի մեջ նույնպես տեսնելու են արդեն ամեն լուման ոնց գնաց, ոնց ծածվեց, ինչ գնումներ եղավ, մի խոսքով ամբողջ պրոցեսը լինելու է թափանցիկ, որ մարդիկ տեսնեն, համոզվեն, որ ամեն ինչ հնարավորինս արվում է, որպեսի ամեն լուման, ամեն դրամը ծախսվի ճիշտ նպատակային և ճիշտ ժամանակին։ Հետքում և ձեր ունեցվածքը հաշվի առնելով նախորդ քաղաքապետի շուրջ ստեղծված վիճակը, իսկեն դա էլ պիտի խոշորացույցի տակ պահենք։ Դե իմ կներեք, ես մինչ այսօր ոչ մի պետական գործի չեմ եղել, ազնիվ աշխատել եմ տարիներ ի վեր, իմ ունեցվածքը խնդրեմ, ուզում եք խոշորացույցների, ուզում եք ինչ-որ տարբեր, հա, այնպես NASA-ի խոշորացույցներով նայեք, ես խնդիր չունեմ, այսուհետ էլ պատրաստ եմ ես ինձ համար, որպես սա վերցրել եմ, երբ ծառայում էի բանակում, ես գիտեի, հա, 1-2 տարի, դե երբ որ ծառայում ենք, գիտես որ գնում ես ծառայելու, ես հիմա այս նույն ծառայությունը 5 տարի եմ պատկերացնում ինձ համար, 5 տարով գնում եմ ծառայության վերջ, այնպես որ իսկ ծառայության ժամանակ ինչ պետք է անես, միայն քո պարտքը կատարես և միայն պետք է ծառայես, այդքան բան,
Արմարության, եվս մեկ հարց, երեկվանից նաև դուք եք համոզված եմ տեղյակ, քննադատություններ են հնչում կապված այդ պաստառների հետ, թեև դուք կարծես թե անդրադարձաք, բայց պարզապես երեկել ուշ երեկոյա ժառանգության անդամներին նման քարոշություն սկսելու համար բերման ենթարկեցին, այստեղ տարբերակված մոտեցում կամ ինչ-որ խնդիր տեսնում եք, որ ձեր դեպքում կարծես թե քայլեր չձեռնարկվեց իրավապահների կողմից, բայց իրենց դեպքում պաստառ կպցնողներին ինչ-որ բան պետք է անեն, չէ, ես ճիշտ ասած չգիտեմ մասին ինչ է եղել ամբողջ գիշեր, հա, իր վստահեմ իրավապահ մարմինները ձեզ կարող են պատասխանել այս հարցին։ Դեբատներ բանավեճեր լինելու են մյուս թեկնածուների հետ, նախատեսում եք։ Երեկ այդ հարցը եղավ, ես պատրաստ եմ դեբատների, բայց մի պայմանով, որպեսի բոլոր 12 թեկնածուները լինեն այդ դեբատներում, որովհետև ոչ մեկին չեմ ուզում նախապատվություն տամ և խտրականություն չեմ ուզում, որ լինի։ Բոլորս միասին, եթե հավաքվում ենք 12 հոգով, մեկ վայրում, մեկ տաղավարում, խոսում ենք, զրուցում ենք բոլորին հավասար ժամանակով և հնարավորություններով, այդ պայմանով մեծ հաջողով, և դա շատ կարևոր բան է, դեբատները, ես ինքս կողմ եմ, պատրաստ եմ, կոչ եմ անում մի խոսքով։ Դիտարկում եք արդեն հնարավորությունը այլ ուժերի հետ կիսելու քաղաքային իշխանությունը, եթե մի քանի կուսակցություն դաշինք անցնեն։ Ճիշտն ասած, տեսեք, ֆորմատուց է։ Տեսեք, ի սկզբանե ասեմ, որ մեզ համար շատ կարևոր է, որ բոլոր այն ուժերը, ովքեր անցնելու են, հա, ավականի, ում ավականները անցնելու են, նշանակում է նրանք ստացել են ժողովրդի մանդատը, նշանակում է, որ այս մարդիկ լեգիտիմ են և այո, մենք բոլորի հետ պետք է համագործակցենք։ Բոլորի, ես երեկ էլ նշեցի, որ բոլորի ծրագրային լավ դրույթները, լավագույն դրույթները բոլորս միասն ենք իրականացնելու, կապ չունի, ով է մտածել, սա իմն է, սա քոնը, չկա, իմը և քոնը այլևս չկա, Երևանը մեր բոլորինն է, անկախ նրանից մեզ ով է քվեարկել, ով չի քվեարկել, ի վերջո եթե ժողովրդի մեծամասնությունը մեզ տա քվեն և մենք գանք, հա, քաղաքապետարան, վստահեցնում եմ ձեզ, ես մեր ավականո անդամները նույն աչքով ենք նայելու բոլորին, և մեզ ընտրածներին, և մեզ չընտրածներին, որտեղ մեր ժողովուրդն են, մեր երևանցիներն են, և իրենց բոլորի ցավը տանեմ ես, այսպես ասեմ։ Եթե կոալիցիոն կառավարումը չենք բացառում, որ առաջարկեք։ Ոչ մի բան չեմ բացառում, որը կարող է էֆեկտիվ աշխատանքի նպաստել։ Ոչ մի բան չեմ բացառում։ Մարության տրանսպորտի բարելավման հարցը ձեր ծրագրի և ձեր առաջնահերթություններից մեկն է, այստեղ ևս խոսեցին ձեզ այդ քաղաքացիները այդ մասին։ Դուք ժամանակին պայքարել եք տրանսպորտի թանկացման դեմ, այսօր քարոզարշավի մեկնարկն եք, ասեք քաղաքացիներին խոստանալ, որ բարելավման դեպքում թանկացումներ չեն լինի, կկարողանաք խուսափել դրանից։ Ես այսպես ասեմ, քանի որ միջևերջ ուսումնասիրած չի, այսինքն ծրագիրը պետք է միջևերջ ուսումնասիրենք, բայց վստահաբար ասում եմ, քանի որ ես առաջիններից եմ, այո, և ես կանգնած եմ եղել դրա հետևում, ես խոսք եմ տալիս, որ մենք ամեն ինչ կանենք, որ չփոխվի, համենայն դեպս գոնե այդ 100 դրամը մնա, նայեք, քանի որ ընդհանրապես համակարգն է փոխվելու, էլ չի լինելու մի անգամյա տոմս, լինելու է ժամով, հա, 1 ժամ, 3 ժամ, 1 ամիս, 1 տարի, այսինքն արդեն ինքը գնային գնարաճացման ձևն է փոխվում, բայց համենայն դեպս մենք գոնե մեկ ձև, այսինքն եթե դու գնում ես տոմս, եթե 2-3 կանգար գնում ես և իջնում ես, այդ մեկ տոմսի արժեքը մենք թողնենք 100 դրամ, կպայենք այս ձևը, որպեսի հասկանալի լինի և պարզ լինի, որ կոնկրետ այդ ձևը չի թանկացել, որովհետև մնացած դեպքում չես կարող չափել թանկացել է, թե ոչ, եթե կես ժամանակ տոմս ես առնում, 2-3 տրանսպորտ ես փոխում և ենթադրենք այդ տոմսը արժի 150 դրամ կես ժամանոցը, առաջ եթե 300 դրամ կտայր, հիմա 150, բայց գնելուց դու ասում ես, վայ 150 դրամը թանկա, բայց դու պետք է հաշվի առնես, որ կամ մի ժամում, հա, դու կարող ես 3 տրանսպորտ փոխես և ավելի էժան քո վրա նստի։ Այնպես որ հիմա այս պահին չեմ կարող վստահ ասել, թե ինչ գներ կլինեն այդ ժամանակային տոմսերը, բայց այդ մի անգամյա տոմսը մենք 100 դրամը կպահենք, որպեսզի այն մարդիկ, որոնք նստում էին, հա, A կետից մի ինչ-որ տրանսպորտ և B կետում իջնում էին 100 դրամ վճարելով, այդ գինը պահվի։ Օրինակ, եթե խցանումներ են լինում ու 15-20 րոպե մնում է խցանումներ մեջ, նման դետալներ և այն հաշվարկներ արվում են, տեսեք, տրանսպորտային հենց ցանցը գծելուց նաև դա է հաշվի առնում, այսինքն լինելու են կանաչ կարիդորներ, այսպես կանաչ միջանցքներ, որը տրանսպորտի համար է, խցանումը չպետք է ազդի տրանսպորտի ճիշտ ժամին գալուն, և այդ կանաչ այդ միջանցքները նաև մի մաս են կազմելու նոր ցանցի,
այստեղ ընդհանուր համակարգային փոփոխություններ լինելու։ Արտասահմանում էլ, հա, մեծ քաղաքներում գիտեք, որ կան խցանումներ, բայց տրանսպորտը ռոպե առ ռոպե գալիս է։ Այդ նշանակում է այնպես է գծված իր երթուղին, այնպես ճանապարհները վանցնում եւ լուսաֆորային այնպեսի համակարգ է այնտեղ տեղադրված, որպեսզի տրանսպորտի վրա չազդի։ Առանձին գծերով են գնում եւ մենք էլ ենք անելու ամեն ինչ, որ մեր տրանսպորտը, եթե պետք է գա ժամը 11-ին, գա 11-ին կամ 11-ից 1, 2, մաքսիմ 3 ռոպե ուշանա, հա։ Մանցան երկու հարց, որ քաղաքացիներին հետաքրքրում է՝ գիշերները աշխատող կարաոկեների հետ կապված եւ հեծանվահրապարակների հետ կապված։ Դրանց հետ կապված ինչ ծրագրեր եք մտածում եւ ինչպես եք դրանք իրականացնելու։ Տեսեք, ընդհանրապես պետք է ամբողջ քաղաքը զոնային զոնավորում ունենա եւ այդ հարցը լուծվելու է։ Ամբողջ աշխարհում չկա այսպիսի բան, որ բնակելի շենքում կա ինչ որ կարաոկե ակումբ կամ այս կամ մեզ կմեկը մյուսը եւ այլն։ Եթե բացառությամբ կենտրոնների կենտրոնում, հա, նույնպես աշխարհի զարգացած քաղաքներում այդպիսի ինչ որ տենց ժամանակի անցկացման վայրեր կան, բայց այնտեղ միևնույն է պետք է գործի այն պայմանը, որ կոնկրետ գոյություն ունի դեցիբելային, հա, ինչ որ սանդղակ, որը չպետք է անցնի։ Եթե չի համապատասխանում այդ սանդղակին, բնականաբար այդ ամենը չպետք է լինի։ Եթե կարողանում է ապահովել այդ պայմանները եւ բնակիչներին ընդհանրապես չհանգստացնում, խնդրեմ։ Պարոն Մարտյան, հա, 3-ուսումնասիրեցի իմ քայլը Դաշինքի 47 կետանոց ծրագիրը, կարելի ասել, այսպես հիանալի ծրագիր է, երազանքների քաղաք դարձնելու ծրագիր էր, բայց ժամկետներ չկան։ Ասենք աղբանության համար առաջարկում եք շատ լավ տեսլական, տրանսպորտի հետ կապված, այսպես կանանց տասն հետ կապված, բայց չի նշվում, թե ինչ ժամկետների շրջանում է, դալին առաջիկա 5 տարում, 10 տարում, թե մի… Չէ, տեսեք, նախ ինքը մեր ծրագիրը ոչ թե երազանքների ծրագիր էր, որովհետև մենք մի հատ էլ երազանքների ծրագիր ունենք, բայց այդ ցույց չենք տվել, սա մեր հոգու մեջ է, այս երազանքների ծրագիրը, սա իրատեսական ծրագիր էր, որը մենք կարողանալու ենք իրականացնել։ Եվ ժամկետները նշված չի, ես կարող եմ մոտավորապես ամեն մի կտորի ժամկետը ասեմ, բայց նշված չի, որովհետև քանի, ինչպես Կարեն նշեց, մենք միջև գանք, հա, եթե քաղաքապետան տեսնենք ինչ վիճակ է, ժամանակ է որոշ պահանջվելու այնտեղի այս սխեմաները, հա, մի հատ կարգի բերել, նոր գնալ առաջ, այդ դրա պատճառով մենք կոնկրետ ժամկետներ չենք կարողանում ասել, բայց ամեն նախագիծ ունի իր ժամկետը, բնականաբար։ Աղբանությունը մենք պետք է 6 ամսվա ընթացքում, 6 ամիսից միջև 1 տարվա ընթացքում լուծենք, բայց պետք է աշխատենք շուտ լուծենք, որովհետև դա ամենօրյա հարց է։ Տրանսպորտը նույնպես ամենօրյա հարց է, բայց ինչքան էլ ուզենք, մենք մի տարուց շուտ դա հնարավոր չլինել, եւ մենք ժամկետ ենք ասում 1 տարուց 3 տարի։ Դա կախված է նաեւ ինչ ճանապարհով են գնալու։ Դե գույքը լինելու է քաղաքապետարանին, թե ոչ շարժական գույքը, թե ամբողջովին փորձելու են գտնել ներդնող, որը ամեն ինչ կազմակերպի ինքը։ Մի խոսքով, ամեն այս ծրագրի կետը ունի իր փոքրիկ կետերը, որոնցից կախված են նաեւ ժամկետները, դրա համար չենք նշել, որովհետեւ այս պահին դեռ պարզ չի, որ ճանապարհով են գնալու։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ, որ այս